King Grigorian, Hayastani mișarc am înknerum ait tevum naiev capanum, Sunniki marzum, arachicaium dimandruțiun neren, în tanalu, ev giteng vor, hamapeta ca în hortene canarta, iar dintruțiun nerin seto, și ca în nere, imail porțeluen, mandat nerstana la espesa sa țnaravenez, naiev marzerum, de hakanic ne carabarman marmin nerum, ai sa aranciuțiam, Sunnicum masna vor apes capanum, vor ces hairenia, ca acne, inci dramadruțiun neren, ev. Ինչ կարող են այստեղ անել իշխանությունները։ Տեսեք, մի շարք համայնքներում, այդվում Սյունիքի և հատկապես Կապանում, արհեստականորեն ստեղծվեց մի օրակարգ, որտեղ պետք է նոր համայնքապետի ընտրությունները իրականացվեն։ Այսինքն մեծ հաշվով հավական ընտրություններ են, բայց ստացվելու է, որ համայնքապետի ընտրություններ են տեղի ունենալու, և սա ցավալի արձանագրում է այն առումով, որ այսօր Կապանը բազմաթիվ սպառնալիքների ներքո է, և այս հարցը չէ, որ առաջնային էր կապանցիների համար, բայց օրակարգ են դարձրել այսօր այս իշխանությունները կապանցիների համար, համայնքապետի ընտրությունները։ Այս պահին Հայաստան Դաշինքը իհարկե քննարկումների մեջ է, մենք առաջիկայում արդեն ոչ միայն Կապանի և Սյունիքի այլ համայնքների, այլ ամբողջ Հայաստանում տեղի ունեցող համայնքապետերի ընտրությունների մասով մեր դիրքորոշումները կհայտնենք և կասենք, թե որտեղ ենք մասնակցում և ինչ ձևաչափով։ Այսինքն ունենալու եք ամեն դեպքում ձեր թեկնածուն և մասնակցելու եք ընտրություններին, պայքարի մեջ մտնելու եք։ Տեսեք, տարբեր համայնքներում տարբեր ձևաչափեր են լինելու, այս պահին, ինչպես արդեն ասացի, քննարկման փուլի մեջ ենք, տեսնենք առաջիկայում արդեն հայտարարությամբ հանդես կգանք, ես չէի շտապի այս պահին հայտարարություն անել։ Եթե չեմ սխալվում, Կապանում ընտրությունները անցկացվելու են այն նույն սկզբունքով, ինչպես որ Երևանում, Վանաձորում, Գյումրիում, այսինքն համամասնական և ինքներդ էլ ասացիք, որ ավականի են ընտրելում։ Մարզերում փոքրինչ այլ է, հա, այդ սկզբունքը, տեղացիները դժվարությամբ են համակերպվում, որ պետք է կուսակցությանը ընտրեն, այնուհետև այդտեղից նոր քաղաքապետերի, որովհետև ազգակցական կապերի մեջ են ծանոթներ եւ այլն, կարողանալու են ձեզ այդ սկզբունքը հաղթահարել։ Տեսեք, դուք ճիշտ է իհարկե պրոյեկտեցիք միայն համայնքների վրա, բայց ես առհասարակ կարծում եմ, որ մեր երկրում ընտրությունների իրականացվելիս անձերով պայմանավորված է հաճախ կատարվում ընտրությունը եւ ոչ թե գաղափարներով եւ կուսակցական գաղափարախոսություններով, բայց համայնքներում դա ավելի ցցուն կերպով է երևում։ Ես բազմաթիվ համայնքներում տեղի ունեցող ընտրություններն ուսումնասիրելիս ինձ համար ակնհայտ է, որ հաղթում է հատկապես այն անձը կամ այս դեպքում այն ուժը, որ այդ անձը կներկայացնի, որն ավելի շատ ընկերություն ունի, բարեկամություն ունի եւ այլն։ Բայց օրինակ կոնկրետ համայնք Կապան համայնքի դեպքում ես պետք է ասեմ, որ այս պահին գործող համայնքապետը այնպիսի աշխատանքներ է իրականացրել Կապանում, որ անկախ նրանից, թե ինչպիսի կապեր ունեցել է իր ամբողջ կյանքի ընթացքում, նրան օրինակ արժևորել են իր կատարած աշխատանքով։ Ես դա Կապանում ակնհայտորեն տեսնում եմ։ Տեսել եմ նաև Գորիս համայնքում, թե ինչպես են գնահատում իրենց համայնքապետի կատարած աշխատանքը, եւ այստեղ իհարկե նաև էլի անձով պայմանավորված է ընտրությունը, բայց նաև գնահատում են, թե ինչպիսի աշխատանք են կատարել վերջիններս իրենց համայնքում։ Խոսենք այն մասին, թե ինչու են իշխանությունները փորձում ամեն գնով տեղական ինքնակառավարման բոլոր մարմինները, այսպես ասած, իրենցով անել, ինչը այս հատկապես ակնդետ է հենց Սյունիքի մարզում, հա, վտանգ կա, թե ինչ-որ, այսպես շակերտներում ասած, գործարքների հարց կա, որ պետք է փորձեն հնարավորինս իրենց վերահսկողության տակ առնել այդ համայնքապետերին։ 18 թվականին Կապանի համայնքապետ երբ ընտրվեց Գևոր Քփարսյան, իշխանությունը բարձրագույն հայտարարություններ էր անում և ասում, որ ժողովրդավարությունը հենց սա է, որ ժողովրդավարության հաղթանակն այն է, որ Կապանում հաղթել է ոչ թե իշխանության ներկայացուցիչը, այլ անկուսակցական անհատ, հա, Գևորգ Քփարսյանն է այս դեպքում։ Բայց այսօր մենք տեսնում ենք, որ հակառակ գործընթացն է տեղի ունենում, և հետևաբար, եթե նախկինում նրանք կարծում էին, որ սա է ժողովրդավարության դրսևորումը, ապա մենք հասկանում ենք, որ հիմա բավականին հեռացել ենք ժողովրդավարությունից և դեպի բռնապետություն են գնում, որովհետև այս իշխանությունների համար իսկապես էքզիստենցիալ հարց է կարծես թե դարձել բոլոր համայնքներում ունենալ իրենց ղեկավարներին։ Եվ հատկապես սա երևում է Սյունիքի օրինակով, բոլոր համայնքներում, այս պահին դու գիտեք, որ անխտիր բոլոր համայնքներում տեղի են ունենալու արտահերտ ընտրություններ, հերթական և արտահերտ ընտրություններ։ Այնակ Քաջարանում էլ այս պահին դու գիտեք, որ Քաջարան համայնքի ղեկավարը այս պահին ապօրինաբար գտնվում է Կալանքի տակ, փող քաղաքապետին ևս տարել են Կալանքի, և այս պահին մարդ չկա ընդհանրապես Քաջարանում ղեկավար կազմից, և հավանաբար նորից նույն գործընթացն է նաև փորձում տեղի ունենալ Քաջարանում։ Եվ եթե մենք ուսումնասիրում ենք, թե Սյունիքի բոլոր համայնքապետերի նկատմամբ ինչպիսի հետապնդումներ են տեղի ունեցել, ես այո, բոլոր լեգիտիմ իրավունքներն ունեմ պնդելու, որ այս իշխանությունները հատկապես Սյունիքի
ընտանիքում ուզում են տեսնել իրենց խամաճիկներին։ Ես չեմ վախենում այդ բառն ասել, այո, ուզում են տեսնել իրենց խամաճիկների ենթադրաբար, որովհետև միգուցե եւ Սյունիքի հետ կապված դեռ որոշակի գործընթացներ պետք է տեղի ունենան, եւ ուզում են տեսնել լոյալ մարդկանց, ովքեր որևէ կերպ չեն ընդդիմանա հերթական զիջումներին։ Իսկ դուք տեսաք, թե ինչպես են Սյունիքի համայնքապետերն իրենց բողոքի ձայնը հայտնել հերթական զիջումներից առաջ եւ իրենց դիրքորոշումը հստակեր, որ այս իշխանությունների օրոք մենք միայն զիջումներ ենք ունենալու եւ ուրիշ ոչինչ։ Եվ հետեւաբար, այո, ես կարծում եմ, որ իշխանությունների համար խիստ էական է, որպեսզի Սյունիքում ունենան այնպիսի համայնքապետեր, ովքեր չեն ընդդիմանա եւ հաշվի կնստեն իրենց բոլոր ցանկությունների եւ ցանկությունների հետ։